Naev, uzum em evs mek ankam parzabanel mer dirkoroshuma kapvats Lernayin Qarabaghi mer hayrenakitsneri Hayastani Hanrapetutyun hnaravor tegaphokhman het. Մենք գնահատում ենք, որ սա տեղի կունենա եւ կարող է տեղի ունենալ այն պայմաններում, երբ արձանագրվի մեր հայրենակիցների Լեռնային Ղարաբաղում մնալու անհնարինությունը, բառից, այսինքն այս իրավիճակը շարունակվի։ Այո, մենք գնահատում ենք, որ այս պահին կա այդ անհնարինությունը, առկա է։ Այսինքն եթե իրավիճակը չբարելավի, այդ խնդիրը իհարկե բոլորիս օրակարգում կլինի, բայց նաև ուզում եմ մեր հանրությանը նաև տեղեկացնել, որ դեռևս սեպտեմբերի 19-ին, այսինքն գործողությունների մեկնարկի օրը, ես հանձնարարական եմ տվել փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանին, որպեսզի կառավարության գործընկերների հետ քննարկի հնարավոր մարդկանց հոսքի դեպքում դեպի Հայաստանի Հանրապետություն, թե ինչպես, ինչով, որտեղ են աջակցելու մեր հայրենակիցներին։ Ես երեկ իմ եթերում նույնպես խոսեցի այդ մասին։ Ավելի քան 40,000 տեղ նախապատրաստվել է, նաև խոսքը կեցության վայրերի մասին է, ինչպես նաև զուգահեռ առողջապահական սննդի եւ այլն եւ այլն։ Այսինքն այդ առումով կարող ենք արձանագրել, որ մենք պատրաստ ենք եւ շարունակում ենք պատրաստվել, բայց էլի ուզում եմ ասել, որ Եվ ըստ էության սա համաձայնեցված դիրքորոշում է Լեռնային Ղարաբաղի գործընկերների հետ, սա էլ է կարևոր հանգամանք, որ մեր պլան Ա-ն Լեռնային Ղարաբաղը հայաթափելը չէ, այսինքն Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցներին դուրս բերելը մեր պլան Ա-ն չէ։ Մենք մեր գործողություններում ամեն ինչ պիտի անենք, որպեսզի մեր հայրենակիցները, Լեռնային Ղարաբաղի բնակիչները իրենց տներում առանց վախի, արժանապատիվ, անվտանգ ապրելու հնարավորություն ունենան, եւ ըստ էության ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում երեք տեղ ունեցած քննարկման առանցքային շեշտադրումը, որի շուրջ գործնականում կար կոնսենսուս,